Որտեղ ես դու խաղում? Այստեղ։ Հենց դեղ։ Գնդարին չեն սարքում, գիտես դու։ Խաղապարակ։ 5-ամյա Սահակն է անմխիթար բակային պայմաններում անհամբերությամբ է սպասում, որ կառուցեն իր երազանքների բակը գեղեցիկ եւ ընդարձակ խաղահրապարակով։ Եվս մի քանի օր եւ Սահակն ու ընկերները բարեկարգ խաղահրապարակ ունենան։ Շենգավիթում Թեկնածու Ավինյանը խոսք է տալիս. Առաջիկա 5 տարում բոլոր բակերը կլինեն հիմնանորոգված։ Ոնց եկել եմ ձեր բակերը, ճան շարունակելու եմ գալ։ Այս մի տարիա բոլոր վարչական։ Մենք գոյն կատարած աշխատանքներից ենք բավական Շաբ գոյն աշխատանքից։ Բնակիչներից մեկն էլ խնդրեց լուծել մանկապարտեզներում հերթերի խնդիրը։ Դժգոհ է, Թորնիկին մանկապարտեզ չեն ընդունում, ծնողներն էլ աշխատել չեն կարողանում։ Ճշտեք, որովհետև հաստատ մոտակայքում էլի կան մանկապարտեզներ, տեղի հերթագրված խնդիր։ Մեկ այլ բնակիչ էլ Նժդեհ Ադոնցին կապող տրանսպորտային նոր գիծ խնդրեց, բողոքեց։ Այդ երթուղին նախկինում եղել է, բայց հետո հանել են։ Դա մեզ որ անընդհատ խոսում ենք միասնական տոմսային համակարգ, լսել ես դրա մասին։ Հա, ամեն օր քեզ նայում եմ։ Հասկացել ես ինչի մասին է խոսքը։ Հա, որ նորից տրանսպորտ կդնես ու Ադոնցը մի բան կքաշես։ Ես դա կապահովեմ։ Ես դա կապահովեմ։ Տիգրան Ավինյանն անդրադարձավ նաև Հայկ Մարությանի վերաբերյալ իր երեկվա հայտարարությանը, թե վերջինս պատերազմից հետո ելնելով քաղաքական ուժի խալխուլ վիճակից փախուստի է դիմել, ասաց իրականությունն է ներկայացրել։ Պատերազմից հետո, երբ որ կառավարության շենք մտնում էին ինչ որ խուլիգաններ, երբ որ ազգային ժողովի շենք մտնում էին ինչ որ խուլիգաններ, ես զբաղված եմ այդ ամեն ինչը կանխելով, որ հակա ժողովրդավարական ուժերը, խուլիգանները այս երկրին տեր չդառնան եւ 2018 թվականի հեղափոխության մեր ձեռքբերված իրավունքները որևէ մեկը չկարողանա մեզանից խլի։ Իսկ ով որ վախեցավ այդ պրոցեսում, վախեցավ, սիրտը չգիտեմ ուր փախավ, ինքը գիտի ոնց է փախել։ Բոլոր այն ուժերը, որոնք շեղվում են իրական քաղաքական տրամաբանությունից, ըստ Ավինյանի, խոսում են ամեն ինչից բացի բուն անելիքից։ Սա նշանակում է, որ նրանք Երևանի զարգացմանը վերաբերող անելիք չունեն։ Տաթևիկ Աբրահամյան, Վահան Գլոյան, ժամը լրատվական։